Հարգելի պարոն փոխնախագահ, հարգելի պատգամավոր գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, քաղաքական աշունը բուրն իրադարձություններով, արտահերտ կամ ավելի ճիշտ հրատապ ընտրությունների օրակարգը քուն ու դադար չի տալիս մեր նոր կառավարությանը։ Այս ալիթով բազմիցս եմ նշել իմ կարծիքը, այս ազգային ժողովը ընտրվել է օրինական և բոլոր միջազգային դիտորդական առաքելությունները կրկնում են բոլոր, ընդունել են այս ազգային ժողովի ընտրության օրինականությունն ու արդյունքները։ Հետևաբար, իրավական առումով Հայաստանի օրենսդիր մարմինը ինքնալուծարելու որևէ հիմք առկա չէ։ Սամարադրության պաշտպանված է իշխանությունների հավասարակշռման և տարանջատման սկզբունքը։ Սա դոգմա է և պետք է կիրառելի լինի բոլորիս համար, այդ թվում նոր կառավարության։ Երեք կառավարության ղեկավարը ինքն իրեն հակասելով հրապարակ նետեց 2-3 ամսում հրատապ ընտրություններ անցկացնելու գաղափարը։ Իսկ ընդամենը 1 ամիս առաջ նա ուղիղ եթերում նշում էր, որ ընտրությունները պետք է տեղի ունենան կամ մայիսի վերջին, կամ հունիսին։ Սա ես չեմ ասել, պարոն Փաշինյանն է ասել։ Իսկ իշխանապողությունից անմիջապես հետո նույն ինքը Փաշինյանը նշեց, որ մինչ արտահերտ ընտրությունները պետք է ընդունվի նոր ընտրական օրենսգիրք և փոփոխություններ կատարվեն կուսակցությունների մասին օրենքում, և այդ ամենին պետք է հասնել քաղաքական ուժերի լիակատար համաձայնության, այսինքն կոնսենսուսի պարագայում։ Ուր է ընդունված ընտրական օրենսգիրքը, ուր են փոփոխությունները կուսակցության մասին օրենքում, և ուր է կոնսենսուս այս դահլիճում։ Ուր է, չկա։ Այս հրատարակությունները անցկացնելը վտանգի տակ կդնի քաղաքական բազմակարգությունը, իշխանությունների լիակատար տարանջատումը և ճանապարհ կարդի մեկ անձի քաղաքական լիակատար մենաշտորի համար։ Սա անթույլատրելի է։ Ավելին, նոր իշխանությունը ավելի հեռու գնաց և վարչապետի շուրթերով ՄԱԿ-ի բարձր ամբիոնից Հայաստանում գործող նախկին համակարգը անվանեց ոչ ավել, ոչ պակաս ավտորիտար։ Այդ առումով նոր իշխանություններին ունեմ մի քանի հարց և մասնարապես պարոն վարչապետին։ Որ ավտորիտար երկրում է հնարավոր, որ միջազգային դիտորդները ճանաչեն ընտրությունների լեգիտիմությունը և լեգալությունը։ Հարց երկրորդ, այդ որ ավտորիտար երկրի հետ է Եվրոպական Միությունը կնքում խորը համագործակցության պայմանագիր, որի հիմքը ժողովրդավարության և մարդու իրավունքների պաշտպանության զարգացումն է։ Որ ավտորիտար երկրում է ըստ սահմանության ընդդիմությունը պարլամենտում ունենում առնվազն 30% և նաև հարգելի ԱԺ-ի փոխնախագահ։ Որ ավտորիտար երկրում և ի վերջո, որ ավտորիտար երկրում է ընդդիմադիր պատգամավոր Նիկոլ Փաշինյանը ունենում 9% ընդդիմադիր խմբակցություն, էլ չեմ ասում, իրականացնում թավշյա հեղափոխություն։ Ավտորիտար երկրում առանց ցնցումների, առանց արճակատման որևէ հեղափոխություն տեսել եք, ավտորիտար երկրում ձեզ ցույց չեն տա ձեր տնից դուրս գալ։ Հարգելի գործընկերներ, մեր երկրի թիվ մեկ օրակարգային հարցը ոչ թե խորհրդարանական արտահերտ զարգացումները պետք է լինեն, այլ անվտանգության ապահովումը, մեր ժողովրդի սոցիալական և տնտեսական խնդիրների լուծումը։ Ինչ է կատարվել այս 5 ամսվա ընթացքում։ Առաջին, ինչ է խոստացվել ու չի կատարվել։ Խոստացվել է թռիչքային զարգացում, թռիչքային զարգացման որևէ նշույլ առկա չէ։ Խոստացվել է ներդրումներ, որևէ ներդրումային ծրագիր առկա չէ։ Խոստացվել է աշխատատեղեր, որևէ աշխատատեղ բացված չէ։ Խոստացվել է, որ այլևս չեն կրակի, պայմանավորվածությունից 2 օր կրակում են ադրբեջանցիները։ Սա է փաստը, սա է իրականությունը։ Եվ վերջում մեկ փաստ, այս ամենի մեղավորը և պատասխանատուն հաստատ ազգային ժողովը չէ։ Այս ամենի պատասխանատուն այլևս մեր նոր կառավարությունն է, մեր նոր հարգարժան վարչապետի գլխավորությամբ։ Շնորհակալ եմ ուշադրության համար։